ճիշտն ասած, հնամենի ասացվածները կարծեք թե նորից կենթանություն են առնում, եւ դրանց շարքում ամենաշատը կրկնվում է ոդքդ վերմակի չափով մեկնիշ ասացվածքը։ Ոդքդ վերմակի չափով մեկնիշ սպառնում են մեր ճշնամիները, որոնք իրենք իրենց ներշնչել են, թե կարող են հաղթել հայոց բանակին։ Ոդքդ վերմակի չափով մեկնիշ ասում են մեր հզոր բարեկամները, երբ փորձում ենք բացի իրենցից այլ բարեկամներ գտնել։ Ոդքդ վերմակի չափով մեկնիշ ասում են մեր որոշ ղեկավարներ, եւ ժողովուրդը բողոքում է թանկացումներից։ Ոդքդ վերմակի չափով մեկնիշ ասում են ինքներս մեզ ամանուրիշեմին, եւ հաշվելով վերջին թղթադրամները որոշում, թե ինչ ենք դնելու սեղանին։ Ահա այդ մասին էլ, հարգելի բարեկամներ, ցանկանում եմ կիսվել ձեր հետ։ Նախ ասենք, որ հնում մենք նոր տարին դիմավորում ենք օգոստոսի 11-ին։ Դա այն օրն է, որ ըստ լեգենդի հայկը սպանեց Բելին օգոստոսի 11-ը։ Նավասար դեր կոչում նոր եւ տարի բարերից հին հայերենով, դրանք ուղեկցվում էին մարզական խաղերով, տոնախմբություններով, երթերով եւ այլն, այսինքն մեր նախնիների մտքով չեր լացնում, որ անպայման խոզի բուտ դնեն սեղանին, ասեմ դեր ձեր չտակ հյուրերը չեն եկել, այլ ու պարզապես զվարճանում էին։ Շատ երկրներում ճիշտ ասած վերմակի մասին հիմա չեն էլ մտածում, ոչ թե նրա համար, որ վերմակներ չունեն, այլ պարզապես նրանք իրենց ձևի մեջ են դիմավորում նոր տարին։ Իտալիայում օրինակ պետք է շատ զգուշ լինել նոր տարվա օրը պատերի մոտով քայլելիս, որովհետև շատ հետաքրքիր սովորություն ունեն։ Բոլոր հին իրերը շպրտում են լուսամուտներից դուրս։ Էկվատորում ուղիղ կես գիշերին սկսում են այրել տիկնիկները։ Բացի այդ, կանայք սկսում են լացել։ Իհարկե կանացից մի մասը պարիք դրած տղամարդիկ են, դա կոչվում է այրների լացի ներքո, իբր թե իրենք արտասվում են իրենց վատ ամուսինների համար, որ բախտը իրենց չի ժպտացել։ Նեպալում նոր տարին դիմավորում են արևածագին ուրախ երգերով։ Գերմանիայում օրինակ Սանտա Կլաուսը, այսինքն ձմեռպապին, մարդկանց է հյուրընկալվում էշի նստած, ոչ ավել, ոչ պակաս։ Եվ հետաքրքիրն այն է, որ երեխաները քնելուց առաջ սեղանին ափսեներ են դնում, որոնք առավոտյան ձմեռպապիկը ծարաբերնած է լինում նվերներով։ Ամենահետաքրքիրը Բուլղարիայում է, եւ ինձ թվում է մեր երիտասարդները, եթե հնարություններում են, լավ կլիներ Բուլղարիայում դիմավորեին նոր տարին, որովհետեւ այնտեղ 12-ը հենց որ խփում է, ժամը 12-ը, բոլորը համբուրվում են, եւ այդ համբույրը պետք է տևի ոչ ավել, ոչ պակաս 3 րոպե։ Դուք պատկերացնում եք, եթե ես մոտ այդպիսի հրաշալի մի սովոր լիներ, որ մենք գոնե 3 րոպե համբուրեինք միմյանց, ոչ ամեն պատահածի անշուշտ, նախորոք ընտրելով, թե ում ենք համբուրում։ Մեծ Բրիտանիայում, երբ որ ժամը 12-ը արդեն վրա է հասնում եւ սկսում են խփել զանգերը, նույնպես համբուրում են իրար, եւ Սանտա Կլաուսը նվերներ է բերում։ Շոտլանդիայում նոր տարին կոչվում է Խոգամանի։ Խոգամանի, Խոգմանի, ներեցեք, Խոգմանի կներեք, ես իհարկե շոտլանդերեն չգիտեմ, ինձ իմ շոտլանդերի չի բարեկամները հուշեցին, այստեղ այրում են տակառներ, չգիտես ինչու, նոր տարում պետք է տակառներ այրեն։ Կոլումբիայում դիմակահանդես է, շատ ուրախ դիմակահանդես։ Վիետնամում նոր տարին համարվում է գարնանտում, հարգելի բարեկամներ, եւ նրանք ծաղկած դեղցի ճյուղերով են դիմավորում։ Հետաքրքիր է, որ Կուբայում թագավորի տոն է կոչվում նոր տարին, եւ նրանք ունեն ոչ ավել, ոչ պակաս 3 ձմեռպապի, որոնցից մեկի անունը Բալտասար է, մյուսը Գասպար է, մյուսը Մելչոր։ Այդ Բալտասարն ու Մելչորը չգիտեմ, բայց ըստ երևույթին Գասպարը մենք սիրում ենք, չէ՞, Մեզանովան էլ բոլորին, հաստատ հայ կլինի, որը ժամանակին
մութուցուր տորերին գնացել է եւ այնտեղ Զմեր Պապիկի բիզնես է բացել։ Ահա, Ճապոնիայում երեխաները դիմավորում են նոր հագուստով, մենք դա չենք կարող անշուշտ, բայց ինձ թվում է, որ մենք կարող ենք նրանց նման 108 զանգ լսել, 108 զանգ պետք է լսել նոր բաժակները մտեսնեն իրար։ Դե մենք այսքան աղմուկի մեջ, այսքան ուրեմն թողուբովի մեջ 108 զանգն ինչ է, որ չլսենք ձեզ հետ միասին։ Դա ինձ թվում է ի վերջո հասանելի է։ Բայց նոր շորեր ներեցեք։ Առաջին պետք է յոլա գնանք, այսինքն մեր ոդքը մեր վերմակի չափով մեկնենք։ Գիտեք, հարգելի բարեկամներ, բոլոր երկրները, երբ որ ես սկսեցի ուսումնասիրել, թե ինչպիսի վիճակ է այդ երկրներում, բոլոր տոնակատարություններում առաջին տեղ է մղվում երեխաների ուրախությունը։ Այսինքն թե այդ ընտանեկան տոնը այնուամենայնիվ շատ հետաքրքիր անակնկալներ է պարունակում երեխաների համար։ Եվ դա իրապես լավ կներ, որ մեզանում էլ դա լիներ, ոչ թե ծանրաբեռնեինք սեղանները, թթված նստեինք, թե հարևանը այս տարի ուշ եկավ, առաջին նով պետք է ումտուն գնա, փեսան պետք է գնա աներոշ տուն, հետո աներորդիները, քենիները, վայ ինքն եկավ, մենք չգնացինք, անհարմար է, եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է, որ սովորույթներ կան, որ պետք է նաեւ մեր հարևաններից վերցնենք, կամ պարզապես հիշենք մեր անցյալը, որ դա առաջին հերթին ուրախության տոն է, ոչ թե թող ներվի ասել ուտելու ստամոքսի խանգարում ստանալու, մուննատ գալու շտաբուժողության աշխատողների վրա, որ նրանք ուշացան, եւ այլն եւ այլն։ Ինչպես ենք մենք դիմավորում, ասեմ, որ մարզկենտրոնում լավ ենք դիմավորում, շատ լավ զարդարված հրապարակ, 3-2 օր առաջ ավելի շուտ տոնածարը լույսերը հանդիսավոր բացվեցին, երեխաներն ուրախացան, տեսնել էր պետք, թե ինչ հրշվանք էր պատճառում այդ գեղեցիկ զարդարված հրապարակը, թե մեծիկներին, թե փոքրիկներին։ Չնայած, որ մեր հրապարակը այդքան գեղեցիկ զարդարված է, բայց այդ լույսերին ստվեր է գցում իր լույսերով Հովհաննես Աբելյանի անվան թատրոնը, Բակից սկսած, Զմերային այգուց սկսած, այսինքն Ետնամուտքի փոքր այգին, որ կա, հանդիսասրահից սկսած, ճեմասրահից սկսած, այնքան գեղեցիկ է զարդարվել, դա արել են ուրեմն երիտասարդները թատրոնի, որպեսզի ուրախացնեն մեր մանուկների։ Ցավոք, ոչ բոլոր համայնքներում է, որ հոգ են տարել գեղեցիկ ձևով դիմավորելու նոր տարին, այնպես որ լավ կլիներ, որ այնուամենայնիվ մենք երեխաներին կարողանայինք ուրախացնել։ Եվ մի խնդրանք էլ, երեխաների մոտ պետք չէ խոսել, չկա ոնց է լինելու, թանկացում է, եկեք չմթագնենք մեր երեխաների ուրախ տոնական օրերը։ Նոր տարին նաև հրաշալի ներկայացումներ կան գյուղական համայնքներից, ինչու՞ չէ, թող մեր համայնքապետերը կազմակերպեն, կրակը չնգան, որ գյուղերում են ապրում, գան մեր մոտ, Ձմեր Պապիկներն են շատանում, 5000 դրամով խնդրի, որ այդ Ձմեր Պապիկի դերակատարները, այնուամենայնիվ, եթե մի քանի տեղ էլ 5000-ով են մտնում, մի երկու տեղ էլ մտնեն պարզապես, որպես նվեր այդ երեխաների շնորհավորեն։ Այսինքն մտահոգությունն այն է, որ մենք ուրախ դիմավորենք նոր տարին եւ միմյանց նկատմամբ բարի լինենք։ Այնպես որ մոռանանք վերմակի մասին եւ մանավանդ, որ շատերը մեզանից կարգին վերմակ էլ չունեն, եկեք մոռանանք այդ վերմակի մասին եւ իր սրտե ուրախանանք։ Միթե այդպես չէ, դատեցեք ինձ։